Մուշեղլալայանն առաջին հանրապետականներից է, հենց նա է կանգնած Գարեգին Նժդեհից հանրապետական կուսակցություն ստանալու ակունքներում։ Ըստ Նժդեհյան գաղափարախոսյան, մենք առաջի կամոք ստեղծված ենք, արարված ենք իբրև հայեր, իբրև հայ տեսակ, և գոյություն ունենք առաջագործության սկզբից։ Սա իբրև աքսիոմա ընդունվում է Նժդեհյան գաղափարախոսության ընդունողների համար, այնպես ինչպես յուրաքանչյուր մահմեդականի համար ընդունվում է այն, որ չկա այլ աստված Ալլահից բացի եւ Մուհամմեդը նրա մարգարեն է։ 2001-ին Հայաստանը նշում էր Գարեգին Նժդեհի ծննդյան 115-ամյակը, այդ գործչի երկրպագու Մուշեղ Լալայանն ամենաուրախներից չէր, ցուցադրական հիացմունքն ավելի շատ է, քան հենց Գարեգին Նժդեհը։ Կա վտանգ, որ կրապաշտության դասական օրինակով կարող են Նժդեհին պանծացնել, արձաններ տեղադրել, փողոցներ եւ դպրոցներ վերանվանել, բայց իր գաղափարների արմատավորումը հայ-հասարակական կյանք, այդպես էլ մնա իբրև բաղձալի երազանք։ Պարոն Լալայանը հպարտությամբ շարունակում է. «Մենք մարդկային ուրույն տեսակ ենք, ունենք մեր անկրկնելի մարդաբանական և հոգեկան գծերը»։ Այս ամենը նա ասում է նաև գիտաժողովներին։ Լալայանն ամսագիր էր խմբագրում, որտեղ Նժդեհի հետ միասին հատվածներ էր տպագրում Ադոլֆ Հիտլերի «Իմ պայքարը» գրքից։ Պետք է գավառամտորեն մերժել մի բան առանց դրանից տեղյակ լինելու։ 2001-ի ամռանը Մուշեղ Լալայանը հայտարարում է, որ հանրապետականի գաղափարները ժամանակին մերժվել են, իսկ հիմա հարություն են առնում։ Այդ օրերին այս մարդն իր պատկերացրած Նժդեհին չէր նույնացնում իշխանության ղեկին գտնվող հանրապետականի Նժդեհի հետ։ Փոքրիկ բացառություն էր վարչապետ Անդրանիկ Մարգարյանը։ Ինքը հավատում է այդ գաղափարներին, բայց ինքը դրանց գործադրումը հասարակական պետական կյանքում այնքան էլ լավ չի պատկերացնում։ Պարոն Լալայանը համաձայն էր, որ նոմենկլատուրան որևէ գաղափարախոսություն չի կարող կրել։ Փոխարենը նժդեհականությունը ոգևորել էր Սիլվա Կապուտիկյանին, որն էլ իր հերթին ոգևորել էր Մուշեղ Լալայանին։ Միաժամանակ նաև ողբերգական է, որ ողջ գրողների միության ներսում միայն Տիկին Կապուտիկյանը ոգևորվեց։ Այս մարդու համար անքննելի է, որ մենք և Թուրքիան միասին քայլելու ընդհանուր ճանապարհ չունենք, սակայն անքննելի չէ, որ այդ հարցում մեզ կօգնի ռուսական զենքը, թեպետ ընդհանուր է մեր և ռուսների էությունը։ Հայաստան-Ռուսաստան հարաբերությունները այսօր հայ-ռուսական հարաբերություններ չեն, որովհետև ոչ Ռուսաստանում են ռուսները երկրի տեր, ոչ էլ իրականում Հայաստանում են հայերը երկրի տեր։ Ողջերը։ Ես որքան տեսնում եմ եւ Ռուսաստանում, եւ Հայաստանում իրական թելադրողը այսպես ասած միջազգային ուժերն են։ Այսօր Մուշեղ Լալայանը հանրապետական կուսակցության փոխնախագահն է, նրա կուսակիցների մեծ մասը ներկայացնում է այն նոմենկլատուրան, որն ըստ Լալայանի որևէ գաղափարախոսության կրող չէ, փոխարենը նժդեհականությունը արդեն պաշտոնական գաղափարախոսություն է Հայաստանում։